Կրթության և գիտության նախարարությունն ու Տաշիր բարեգործական հիմնադրամը ստորագրեցին հուշագիր, որով նախատեսվում է ֆինանսական աջակցություն տրամադրել պետական բուհերում սովորող Արցախի և Ջավախքի ուսանողներին։ Նախարար Արմեն Աշոտյանը տեղեկացրեց, որ այս հուշագրի շնորհիվ կրթաթոշակներ կտրամադրվեն այն ուսանողներին, ովքեր ուսումնառության ընթացքում ցուցաբերել են բարձր առաջադիմություն։ Նախարարը նշեց, որ բարեգործական ծրագրի շրջանակներում պարգևատրվելու են նաև Արցախի և Ջավախքի ուսուցիչները։ Այդ ուշադրությունը, որ սևեռված է դեպի կրթական և գիտական ոլորտներ, Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից, բարձր է գնահատում մեր կողմից, և մենք համագործակցված համատեղ աշխատանքի միջոցով վստահ ենք, որ իրականում կաջակցենք համակարգում փայլուն առաջադիմություն, աշխատանքային արժեքներ արձանագրած ուսանողներին և ուսուցիչներին, ինչպես նաև հնարավորություն կունենանք Տաշիրի օգնությամբ արդիականացնել կրթական համակարգի մեր հաստատությունները վերազինելով այն։ Տաշիր բարեգործական հիմնադրամի տնօրեն Աշոտ Վարուսյանը բարձր գնահատելով այս համագործակցությունը նշեց, որ ուսուցիչների պարգևատրումը կլինի գումարի տեսքով, իսկ ուսանողներին կրթաթոշակների և վարձավճարների։ Հիմնադրամն այս բարեգործական ակցիայի համար տրամադրելու է շուրջ $120,000 ֆինանսական աջակցություն։ Այս ենթատեքստում շատ կարևորում ենք կրթության նախարարության հետ այս համագործակցությունը, որը հիմք է տալիս օժանդակել մեր երկրում կրթությունը, բարձր առաջադիմությամբ ուսանողներին օժանդակել, որպեսզի նրանք կայանան և կայացնեն մեր երկիրը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի այս ծրագիրը ոչ առաջինն է, ոչ էլ վերջինն է, ինչպես իր խոսքում նշեց կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը, սա այն ծրագրերից է, որը չունենալով որևէ քաղաքական ենթատեքստ, միտում ունի լուծել ուսանողների կրթական խնդիրները և բարձրացնել կրթական մակարդակը։